էլեկտրական ավտոբուսների գնումը պլանավորվում է եւ այս պահի դրությամբ կառավարության ներդրումային կոմիտեի քննարկման հարցերից մեկը օրակարգային մեր էլեկտրական ավտոբուսների մասին հարցն է եւ այստեղ ունենք երկու վերլուծություն եւ երկու առաջարկություն՝ նախկին 18 մետրանոց 250 ավտոբուսների, էլեկտրական ավտոբուսների հարցն է եւ ունենք մի նոր վերլուծություն, որը առաջարկում է 18 մետրանոցի փոխարեն, գերակշիռ 18 մետրանոցների փոխարեն գնել 12 մետրանոց ավտոբուսներ էլեկտրական, բայց իհարկե որոշ ժամանակ հետո մենք կվերջնականացնենք այդ բոլոր վերլուծությունները եւ մեր հետագա խմբաքանակների մեջ արդեն փաստացի բացի հիգերների փոխարինումը, որը դեռևս կարող է էլեկտրական ավտոբուսներով չփոխարինենք, բայց դրանից հետո Երևան քաղաքը այլևս էլեկտրական ավտոբուսներից, էլեկտրատրանսպորտից բացի այլ տեսակի հանրային տրանսպորտ չի գնելու եւ չի շահագործելու։ Հետագայում մեր նպատակն ու ռազմավարությունն այն է, որ Երևան քաղաքում ամբողջապես մենք պետք է անցնենք էլեկտրական հանրային տրանսպորտի։